Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանն ու վերջերս էր մեկնել հանգստի մոր և եղբոր հետ, նոր է վերադարձել Հայաստան և Ինստագրամ իր էջում գրառում է կատարել։ Պատասխանել է իրեն ուղված քննադատությանը առ այն, որ հոր մահից կարճատև ժամանակ անց մեկնել է հանգստի, մասնավորապես Մարիամը հետևյալն է գրել. «Մեր ցավը իմն ու ընտանիքինս է, տաղտկալի, նողկալի, չարացած բառեր չեմ ասի, քանի որ իմ անձին հարիր չէ պատասխանել ձեզ ձեր լեզվով. Իմ սուքը թողեք ինձ ու իմ ընտանիքին. Սկացեք ձեր ուղեղի ոչնչացման համար կամ ավելի ճիշտ կթողնեմ ձեզ համար, որ չխցկվեք ուրիշի անձնական տարածք, որ ոչ խանգարեք, ոչ էլ խանգարվեք. Ես պարտավոր եմ աշխատել, շատ ավելի շատ, քան առաջ, և անկախ բոլոր հանգամանքներից ես պետք է ուժեղ լինեմ, քանի որ ունեմ ընտանիք, ում փորձում եմ ուշ տալ. Թե ինչ կկատարվի իմ սոցիալական էջերում կամ սենյակում գլուխս բարձին դրած, թողեք դա որոշեմ ես. Դուք չեք սիրում, երբ մարդ ոտքի է կանգնում. Դուք սիրում եք մարդուն տեսնել տառապած, ոչնչացված, այդպես ինքնաբավ եք ու երջանիկ. Ես ուղղակի դա անել չեմ կարողանում, երբ խղճում են, բայց ավելի անտանելի է, երբ քեզ թելադրում են ինչպես սկան, ինչպես ապրել. Ամեն ինչից զատ ես ձեզ դու ինձ հավը չեմ ցանկանում և երբեք էլ չեմ ցանկանա, բայց բոլորիս կյանքում այդ էտապը մի օր գալու է, դա անխուսափելի է. Դու ով եք, որ որոշեք ուրիշի ճիշտ քայլերի հերթականությունը։ Ես չեմ փորձի փոխել ձեզ, որպես կանոն մարդիկ չեն էլ փոխվում, բայց խորհուրդ, մի խսկվեք, մի քարկոծեք, որ չքարկոծվեք, չեմ նեղ սրտում, այսպիսի իրադարձությունները չեն կարող ինձ ցավեցնել, քանի որ հանրային լինելը հասանելի է դարձնում հասարակության լայն շերտերի, անհասանելի մնալ չես կարող, ես զգաստ մարդ եմ, մնալու եմ միշտ զգոն, որովհետև ինձ այդպես է սովորեցրել», գրել է դերասանուհին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։